Maritere Antonian, Կենսաբազմազանության պահպանության հիմնադրամ, այստեղ խոսքը գնաց վերջերս տեղ ունեցած Հրազդանի սպանդից, բայց մենք բոլորս էլ շատ լավ գիտենք, որ միայն Հրազդանի սպանդը չի, բարբերաբար սպանդ տեղի ունենում Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում, երկու տարի առաջ էլ չմիացնում, սարսափելի սպանդ տեղի ունեցավ և որևէ մեկը չհայտնաբերվեց, անհասկանալի դարձավ, թե այդ գործը ուր կորավ գնաց. Բայց անդրադառնալով Հրազդանին և առհասարակ, ինձ հետաքրքիր է մի բան. Երբ որ տեղի ունենում սպանդ, տվյալ ժամերին ծառայություն իրականացնող ոստիկանները, ինչպես են կարողանում փակել իրենց աչքերը և ականջները և չլսելու և չտեսնելու տալ այն ինչ որ կատարվում է։ Դա անհնարին է, որովհետև երբ որ հնչում են կրակոցներ, նույնիսկ բարձր հարկում ապրող մարդը պատուհանը մի բահ բացում է հասկանալու համար այդ ինչ էր։ Եվ ինձ այդ հարցը մինչև այսօր տանջում է, ոնց է դա հնարավոր, եթե դուք ասում եք, որ մենք բացատրում ենք ըստ ոստիկանության օրենքի, թե ինչպես պետք է լինի եւ այլն եւ այլն, ես կխնդրեմ ես հարցի պատասխանեք։ Ունեք այդ հարցի պատասխանը։ Ես առաջ հերթին ցանկանամ շեշտել, որ ոստիկանությունը երբևիցե իր ականջները չի փակում եւ իր աչքերը չի փակում։ Այ դա մեկ ընդ միշտ իմացեք, որ ոստիկանությունը ուշի-ուշով մշտապես հետևում է հասարակությունում տեղի ունեցող ցանկացած իրադարձության և հակաիրավական ցանկացած վարկագծի արձագանքում է։ Իսկ տվյալ պարագայում ես հարցին գարամ ասեմ այնքանով, որքանով եթե ոստիկանությունը տեղեկացվածներ այդ պահին, նշանակում է ինքը համապատասխան արձագանք կտար, ուրեմն ոստիկանությունը չի իմացել, չի տեսել, ոչ թե աշկերը փակել է կամ… Առանց որևէ հարցի ընդամենը արձագանք, մեկ ժամից ավել տեղի ունեցել կենթանիների սպանդը Հրազդանում, մեկ ժամից ավել, մեկ ժամից ավել ընթացքում ընդհանրապես որևէ ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակից չի լսել, չի տեսել, չի իրազեկել, այսքանը ես հարց չունեմ, շնորհակալություն։ Ես կարծում եմ այդ սպանդ իրականացնող տվյալ անձինք, այնպես են գործել, որ տվյալ պահին ոստիկանություն չլիներ, դրա համար են իրանք այդ գործել, եթե ոստիկանություն ըլներ մոտակայքում, ես վստահեցնում եմ, որ դժվար թե այդպես բան տեղի ունենար։ Ես դրա համար շեշտեցի, որ խոսքը չի գնում միայն Հրազդանի սպանդի մասին, նույնը էջ միացնում էր։ Պարոն Հակոբյան, նայեք, այստեղ խնդիրն ինչում է, ինչի մասին նաև ես խոսեցի, որ կենդանասերների ակնկալիքն է, որպիսի կենդանների նկատմամբ դաժան վերաբերմունք ցուցաբերողները պաճի ենթարկվեն, որովհետև եթե 1-2 նման պաճի ենթարկելու դեպքեր լինեն, արդեն մենք չենք ունենա մյուս անձանց այսպես ինքնագործունեությունը, հա, որ իրենք որոշեն, որ պետք է մի օր զենքը վերցնեն և թափառող կենդանիներին վերացնեն։ Կարծում եմ խնդիրն այստեղ է, ու ես նաև ակնկալում եմ, որ այստեղ նաև այդ տեղեկությունը դուք հաշվի կառնեք։ Շնորհակալություն։